Մեր ժողովրդի զգալի մասը մտածում է, որ Թուրքիայի նկատմամբ պահանջատիրությունը դա ընդամենը ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր գնալն է եւ հարգանքի թուրքը մատուցելն է։ Այդ մեկ օրը որպես կանոն երեխաներն էլ են համարյա այդ մտքին բերել, որ հարգանքի թուրքը պետք է մատուցել, այո, պետք է մատուցել, բայց մի խնդիր կա։ Մենք եղել ենք տնտեսություն ունեցող էթնոս եւ այդ տնտեսության արգասիքը, այդ տնտեսության կապիտալը, այդ տնտեսության գործիքները, այդ տնտեսության տարբեր բանկերում ավանդները, ապահովագրական կազմակերպությունների ձեռք բերած պարտատոմսերը թուրքական պետությունը եւ այո նաեւ թուրքական էթնոսը, չէ՞, այս ամեն ինչը գողացել են։ Տերերին սպանել են, այս ամեն ինչը գողացել են։ Ընդ որում, այն կարգի ցինիկ սրիկաներ են, որ կոտորածներից հետո 1922 թվականներին օրենք հանեցին, բա լքված բաներ են, գույքեր են։ Այն մարդն ինչ լքված գույք։ Մարդկանց եկել սպանել եք, մարդկանց քշել եք, մարդկանց տալ եք այդ անապատներում կոտորել եք 100,000-ներով, չէ, ասում եք լքված։ Բա որ լքված գույք է, չէ, օրինակ հիմա Կիլիկիայի կաթողիկոսարանը ցանկանում է իր որոշակի սեփականություններ ունի, հստակ օրենքով ամրագրված են եղել, անուն, առանուն, շենքով, փողոցներով, չէ։ Հայցը ներկայացած թուրքական դատարան չեն ընդունում։ Ինչի մասն է խոսքը։ Այդ հայատյաց թուրքական էթնոսի այդ գիշատիչ էությունը չի անհետացել։